Երևանը սիրողներին եւ Երևանը կարոտողներին հայ M հիմնադրամը սիրով հրավիրում է Միքայել Պողոսյանի Երևան Blues 25 տարի անց կամ Երևանյադա ֆիլմի շնորհանդեսին։ Հայաստանում էլ ուրիշ քաղաք չկա, մենակ Երևան ջանն է, հա՞։ Արի տես ինչ է կատարվում այս երկրում։ Ինչ։ Հոպետի գովա, մամ։ Ուզում եք, բայց չեք կարող։ Այդ ուրեմն վաղը է, Հոպար ջան։ Նոր փաստերեն ջրի երստուս եկավ։ Ես չեմ ուզում տես խաղը։ Հոպա մի շրջվեք։ Յա։ Երևանը կարոտել է ձեզ, կհանդիպենք։